Ռուսաստանը եկել է 1828 թվականին մեր հողի վրա եւ այստեղ հաստատել է ռուսական կայսրության իշխանությունը։ Հիմա մենք հասկանում ենք, որ Ռուսաստանը այս տարածաշրջանում այն քաղաքականությունը, որը ունեցել է ավանդական, այլևս իզորու չէ իրականացնել։ Նույնիսկ սա կարելի է ասել, որ արդեն 100 տարի է, որովհետև Քեմալա-բոլշևիկյան այս սահմանը, որը գծված է Ռուսաստանի կողմից, բոլշևիկյան Ռուսաստանի կողմից, դա չէր բխում Ռուսաստանի շահերից։ Հիմա ուկրաինական պատերազմը նույնպես այնպես չէ, որ Ռուսաստանի շահերն է սպասարկում, որովհետև ներքաշվել նման պատերազմի մեջ, դա նշանակում է նաև Ռուսաստանի արմատների, այսինքն խալխլում։ Հիմա մենք սա տեսնում ենք եւ այս ամենը հասկանալով մենք պետք է գիտակցենք, որ մեզ անհրաժեշտ է իրապես դաշնակիցներ